Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, մենք արդեն կորցրել ենք այն թիվը, թե այս 2.5 տարիների ընթացքում քանի անգամ ենք հանդես եկել հայտարարությամբ և ըստ էության կարելի ասել ձայն բարբարո հանապատի և ոչ մի արդյունք։ Առավել ևս ցավալի է այն հանգամանքը, որ Հայաստանի ներկայիս իշխանության մի խումբ ներկայացուցիչներ մեր հայտարարությունները համարում են միջամտություն Հայաստանի ներքին գործերին։ Ես կուզենայի այս ամբիոնից ասել, որ Լեռնային Ղարաբաղը երբեք չի միջամտել Հայաստանի Հանրապետության ներքին գործերին, ոչ նախկինում, ոչ երեկ, ոչ էլ այսօր, որովհետև Լեռնային Ղարաբաղը դա սովորական տարածք չէ, Լեռնային Ղարաբաղը դա երկիր է, հայրենիք է, օջախ է, և եթե ոմանց թվում է, թե Լեռնային Ղարաբաղը իրենց սեփական կալվածքն է ու ցանկության դեպքում, ում ուզենան կարող են փոխանցել, չարաչար սխալվում են։ Լեռնային Ղարաբաղի ողջ պատմությունը հագեցված է պայքարով։ Այդ պայքարը վաղուց է, այդ պայքարը շարունակվում է նաև այսօր։ Փաստորեն այսօր մենք մեր ուսերին կրում ենք այն ծանրությունը, որ պատմությունը առաջադրել է մեզ բոլորիս։ Միասնական հայրենիք խմբակցությունը պայքարել, պայքարում է և պայքարելու է Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցած հանրաքվեի արդյունքները իրականացնելու, կենսագործելու համար։ Մենք ոչինչ չենք խնայելու այդ նպատակին հասնելու համար։ Անկախ նրանից, թե ովքեր, որտեղ, ինչպես են մտածում, ինչ վերաբերմունք, ինչ տեսակետ, կարծիք ունեն Լեռնային Ղարաբաղի նրա ժողովրդի հանդեպ։ Ես ավելի քան համոզված եմ, որ ամեն ինչ չէ, որ կորած է, մենք փաստորեն կարող ենք սկսել այդ պայքարը նորից և այն պսակել հաջողությամբ իլուր աշխարհի, ներկայացնելով մեր խառնվածքը, մեր բնավորությունը, մեր հաստատակամությունը, որ մենք մտադիր ենք այս տարածքում ապրել, ստեղծագործել, կառուցել և դա մենք անելու ենք ի հեճուկս մեր բոլոր հակառակորդների, դրանք լինեն հարազատ հակառակորդներ, թե իրական հակառակորդներ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Պետրոսյան, բոլորս միասին ենք դա անելու։